Ողջույն, սիրելի հետևորդներ, այս հրաշքի անունը կալամոնդին է։ Այն ստացվում է մանդարինի եւ ֆորտունելայի, այսինքն կումկվատի խաչասերումից։ Գեղեցիկ փոքրիկ թուփ է, որի վրա կարելի է միաժամանակ տեսնել եւ պտուղը, եւ ծաղիկը։ Պտուղները ունեն քաղցր, թթու եւ դառը համերի համադրություն եւ շատ հարուստ են վիտամիններով։ Կեղևը բավականին փափուկ է, այնպես որ կարելի է պարզապես լվանալ եւ կեղևով ուտել։ Հիմա խոսենք պահանջների մասին բույսի։ Սիրում է բարձր օդի խոնավություն, այսինքն հաճախ ցողում ենք, սիրում է բարձր ջերմաստիճան, 18-ից 26 աստիճան, ձմռանը իհարկե մի փոքր սառը տեղ ենք պահում, հողի բաղադրությունը սևահող, պերլիտ եւ ավազ, pH-ը 7-ից ցածր եւ իհարկե պետք է ջրել միայն այն ժամանակ, երբ հողի մակերեսը լավ չորանում է։